Տհաճ միջադեպ է արձանագրվել Շիրակի մարզի Անի համայնքի Մարալիկ բնակավայրում։ Մի քանի երիտասարդներ հարձակվել և քաշքշել են սոցիալական ցանցերում հայտնի ադեկվատ հաղորդաշարի հեղինակներ Արթուր Դանիելյանին ու Նարեկ Մալյանին։ Միջադեպը տեղի ունեցել ուղիղ եթերի ընթացքում։ Կադրերում երևում է, որ մոտ 20 երիտասարդ դժգոհ լինելով ադեկվատի թողարկումներից մեկում հնչած որոշ մտքերից վիրավորել և հայոյել են հաղորդման հեղինակներին, քաշքշել նրանց, որից հետո ոստիկանության աշխատակիցները Նարեկ Մալյանին և Արթուր Դանիելյանին բերման են ենթարկել ոստիկանության ԱՆԻ-ի բաժին։ Ինչպես այսօր լրատվականին տեղեկացրել է Շիրակի մարզի դատախազ Կարեն Գաբրիելյանը, ոստիկանության ԱՆԻ-ի բաժնում կատարվածի առիթով նյութեր են նախապատրաստվում դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Միջադեպին անդրադարձել է նաև Մարալիկ այցելած պետական վերահսկողության ծառայության պետ Դավիթ Սանասարյանը։ Ես այդտեղ ձեզ չտեսա։ Ես տեսա անախորժ մի հատ իրավիճակ, որ հրահրված իրավիճակ էր։ Ես այդպես եմ կարծում։ Այստեղ կա մի սկզբունք։ Եթե դուք վիրավորում եք ժողովրդին, որը հանդիսանում է ուժ, չէ՞, ռեալ ուժ։ Հիմա բոլորս այստեղ տեսնում ենք, թե ինչքան մարդ է հավաքված, և նրանց այդ, չգիտեմ, հաղորդում էին նախապատրաստել ադեկվատ, վատ են, չգիտեմ, այտենց մի հատ հաղորդում, այդ հաղորդումը հիմնականում հաղորդման մեջ կոնկրետ շեշտը դրվել էր Մարալիկի մասին, տիպը հանրահայտ անեկդոտ էին հիշել, Մարալիկ փոքր քաղաք է, բայց ճիշտ շեշտադրում արեց մեր տղաներից մեկը, Հայաստանն էլ աշխարհի մասշտաբով փոքր երկիր է։ Հրահրողներ չեն եղել, հրահրողները եղել են իրենք, ներկայանում են որպես ադեկվատ, բայց սպանում են իրենց ոչ ադեկվատ, այսպես բնտագրեմ, և նրանք ունեցել են եթեր, եթերում վիրավորում էին ամբողջ Մարալիկին, Մարալիկի էլիտային էին կպնում, էլիտայից էին խոսում և ծիծաղին վերացնում այդ ամենը։